Առաջին ծրագիրը շարունակում է իր ընթացքը։ Եվ այսպես, միստիկ աշխարհը զարմանարաշ է ու անմեկնելի, բայց կան անձինք, որոնց մտքերն ու ներաշխարհն ինքնին անոման է ու գերբնական։ Սակայն առաջին ծրագիրը անընդմեջ փորձում է բացահայտել այդ աշխարհի մութ դռների փոքրիկ լուսավոր անկյունները և առաջին ծրագրի արդեն հարազատ դարձած հյուրի հետ։ Մեր տաղավարումը պայծառատես Անի Գրիգորյանը։ Բարի լույս, Անի։ Բարի լույս, բարի լույս։ Ինչպե՞ս եք։ Լավ, շնորհակալ եմ, դուք լավ եք։ Շատ լավ։ Այ գազրագույնը ձեր համար ի՞նչ դերախամ, ի՞նչ գույն է ինքը ձեր համար ձեր կյանքում, ինչ որ գույների հետ կապված դուք ունեք, այս գույնը նախընտրում եք, այս գույնը չեք սիրում, այն գույնը շատ ճիշտ է, այն գույնը սխալ է։ Սև չեմ սիրում։ Այդ սևը իմ համար մի քիչ շատ բացասական է, իմ համար իհարկե, բնականաբար հակնվում եմ, բայց այնպես որ ասեմ, վառ գույներ շատ եմ սիրում, այսպես վառ, ուրախ, դրական մաքսիմալ։ Հա, դրական գույներ շատ եմ սիրում։ Անի, անդրադառնանք չամուսնացած աղջիկներին, նախ սկսենք նրանից, թե արդյոք ճիշտ է իրենց պիտակավորել տանը մնացած կոչմամբ, այսպես ասած, եւ արդյոք դες դիմում են այդ խնդրով։ Ինչի մենակ չամուսնացած աղջիկներ, այլ չամուսնացած տղաներ նաև։ Չէ, այդ չեմ կարծում, որ տենց սիրուն է, որ մարդուն ասես տանը մնացած, յուրաքանչյուր ժողովրդի մեջ մտած արտահայտությունը։ Հա, չէ, մի 20-ը անցավ, 25-ը անցավ, իրանք տանն են մնում։ Ուզում եմ մի հատ այսպես անկեղծի մանձնականից բան ասեմ, երբ որ 25 տարեկան էի, դեռ ամուսնացած չէի, հորաքույրս ասում էր, այդ շատ ամոթ է, եթե աղջիկը 18 տարին չի անցնում ու աղջիկը չի ամուսնանում, այդ ասում էր, արդեն խայտառակություն է, ու նենց էր, որ իմ կյանքում այդ ամուսնությունը շատ ուշ ստացվեց, երբեք էլ ուշ չի, ինձ թվում է, չի կարելի մարդկանց անվանել տանը մնացած աղջիկ, տանը մնացած տղա, բնականաբար շատ են դիմում ու շատ-շատ մեծ քանակությամբ, թե աղջիկներ, թե տղաներ, մեկ-մեկ էլ ասում են, հա, անջան ամոթ է, որ եկան քո մոտ պսակվեցինք, ժողովուրդ ջան, կան այնց բաներ, չար աչ, կանեց, թուխտուգիր ասված է, հա, որ մարդկանց արել են, կաբանքների տակ են ու իրականում չի ստացվում այդ խեղճերի փախտը, բա չգան քանդենք, մաքրենք, դզենք, որ կարողանան ամուսնանան, որ չասեն էլի տանը մնացած, աստված երբ որ մարդուն ստեղծել է, իրա հետ իրա կողակցին ա ստեղծել, չեմ կարծում, որ կան այնց մեկը, որ ինքը չուզենա, որ կողակից ունենա, չամուսնանա, հաջող չէ մի հատ տարիք կա, երբ իրականում այդ կոպիտ ասած տանը մնացած աղջիկները չեն ամուսնանում, ասում են, այ մենք չենք էլ ուզում ամուսնանանք, մեր մտքին որտեղ լիներ, գիտես, հիմի շուտ էինք ամուսնացել, բայց իրականում երբ գալիս են իմ մոտ, չէ, չկա նման բան, շատ հուզվում են, լացում են, այնպես որ տղաները թող իրենց լավը զգան, աղջիկները շատ լացում արտասվում են իրենց համար, որ ամուսնանան, ընտանիք կազմեն, տղաներն էլ, չէ, բնականաբար դիմում են ու շատ շատ են դիմում։ Այո, գիտեք ինչն է հետաքրքիր, օրինակ որ գալիս են, կապ չունի հիմա տղայա թե աղջիկ է գալիս, իրանք ինչ որ ամեն մեկ ինչ որ պատմություններ ունեն, որ ասում են, այ ըստ իս այս պատճառով, այս խնդրի պատճառով իմ մոտ չի ստացվում ամուսնությունը ու երկու դեպքում էլ, թե պարզապես գալիս են, ասում են, մենք ուզում ենք ամուսնանանք, չի ստացվում։ Չէ, նախ չեն գալիս, ասում պարզապես ուզում ենք ամուսնանանք կամ ինձ մոտ չի ստացվում, լինում է դեպքեր, որ ասում են տիկին Անի ջան, մեր մոտ, ասում են, պատմեք, որովհետև դուք դրա համար արդեն վճարել եք։ Եթե գալիս ես քո կյանքը պատմում ես, էլ իմաստը ո՞րն է, որ իմ մոտ ես գալիս։ Ես չեմ թողնում, որ պատմեն։ Բնականաբար ես նայում եմ ինքս, ինքս իրանց բոլոր հարցերին պատասխանում եմ, հուզող հարցերին։ Նոր եթե հարց կա, որ չեմ ասել, իրանք տալիս են։ Չէ, իրենց չեմ թողնում, որովհետև մարդը վճարում է, չէ, ինչի կա պատմի, նորից ես իրա պատմածը հիմք վերցնեմ ու կրկնեմ։ Բայց լինում են դեպքեր, երբ որ օրինակ, չգիտեմ, ինչ որ ցած պատե արջևում, որ դուք ոչ մի ձև չեք կարողանում տեսնել, չեք կարող հասկանալ, թե խնդիրը ինչումն է։ Չէ, այտենց բան դեռ չի եղել, չեմ ուզում ինձ կովեմ, բայց եղել են շատ բարդ մարդիկ, հա, ովքեր որ նաև վերջացրել եմ, ասել են, դե հա, այդ մենք գիտենք, մտոմ լավ բան ասեցիր, այդ նորություն չէր, մենք գիտենք, կամ կլնի գումարիս կեսը հետ տաս, այն կեսը քեզ պահես, ոնց որ կիսով չափ նայեցիր, ամեն ինչ լինում է, ամեն ինչ, դե առօրյայում շփվում ես, չէ, մարդկանց հետ, ու իրենք ամեն ինչի ընդունակ են, ամեն ինչի։ Անի, որ տարիքային խումբն է, որ իրենց համարում են ամուսնության ճիշտ ժամանակից ուշացած եւ անհանգստանում այնքան, որ արդեն դիմում են ձեր օգնությանը։ 30-ից հետո արդեն համարում են, չնայած այսպես ենք ասում, բայց ի միջայլոց մենք տեսեք, մեր իմ տարիքի աղջիկներ, կանայք արդեն, մեր ժամանակներում մենք ամաչում էինք, մեր ծնողների մոտ ասեինք, որ մեզ հավանող կա կամ մենք հավանել ենք, ուր մնաց, թե մեր պապաները մեր ձեռքից բռնեին, տանեին պայծառատեսի մոտ, ասեին աղջիկաս փախտը բացի, դեռ 17 տարեկան է, որ հետագայում խնդիր չունենան։ Բոլոր
տեսակի տարիքի մարդիկ դիմում են, բայց մեծամասամբ 30-ից հետո են շատ դիմում։ Այ ամենամեծ ամենատարիքով կինը կամ տղամարդը կամ աղջիկ տղեն որ եկել են ձեր մոտ, քան տարեկան։ Ամենատարիքով կինը եղել է 50 տարեկան, որ շատ ուզում էր ամուսնանալ ու բալիկ ունենալ, ու երբ որ ինքը գնաց, ճիշտ ասած, ես դա իշտ իմացի չասեցի, որ չվիրավորվեր, ասի ցնդվել է էլի 50 տարեկան հասակում, էլ իրա ինչին է պետք ամուսնանալը, հետո իրականում Բայց ինչի՞, չէ՞ որ մարդ յուրաքանչյուրն ուզում է երջանիկ լինել։ Ու ասեմ, իմանաք, ինքը ամուսնացավ, իհարկե եկավ իմ մոտ, օգնեցի, ամուսնացավ ու մի հատ էլ տղա երեխա ունեցավ, ու այդ ոնց որ սենց սենսացիա էր, թե մեր բագի ժողովրդի մոտ, որտեղ իրանց հետաքրքրում է ով եկավ անի տուն, ինչ մարդ եկավ, այսպես միշտ ասում էին, հա, հեն այն 50 տարեկանը նույնիսկ ամուսնացավ գնաց, բայց յուրաքանչյուր տարիքում ինձ թվում է պետք է կողակից ունենաս, որ հետը կիսվես, քու տարդը, քու ցավը, նույնիսկ այդ կռիվները հետո բարի շելը սենց հաճելի լինի։ Ես միշտ կողմ եմ նրան, որ հայը պետք է անպայման հայի առնի։ Հետաքրքիր դեք նաև ինչ, այնուհետև որ գալիս են ձեր մոտ ու ստացվում է, այո, ամուսնանում են, պսակվում են, հետ գալիս են ձեր մոտ, ասում են, չգիտեմ, կիսվելու, շնորհակալություն հայտնելու։ Լինում են 40%, 50% դեպքեր, որ զանգում են, ասում են, տիկին Անի ջան, շնորհակալություն։ Գալիս են նաև քաղցր ու ծաղիկներ են բերում, շնորհակալություն են հայտնում։ Հետո լինում է, որ զանգում ասում են, Անի ջան, ամուսինս ձեզ հեռուստատեսությունով տեսել է, ուզում եկա, բայց ես իրեն չեմ ասել, որ դուք եք իմ բախտը բացել, որ կամ չասեք, հա, որ ինձ տեսել եք, էդ էլ է բնական, չէ կարող է տղամարդը մտածի, թե գնացել է թուղթուկ իր արևորին ձառնի, էդ էլ է բնական, լինում են, շատ լավ մարդիկ էլ են լինում, լինում են բացասական էլ, որ ասում են, թե հա, էդ ինքը չար է, զուկատիպություն էր, համ եկել են, համ ամեն ինչ արել են, հա, չէ, բայց թե չեմ նեղանում, որովհետև արդեն ոնց որ ընդելանում ես մարդկանց հետ, սովորում ես, որ կա եւ լավը, կա եւ բացասականը։ Անի, հաճախ ստանում եք զանգեր եւ մարդիկ ասում են, որ ապշում են իրականում, որ գուշակությունը վճարովի է եւ պահանջում են, որ դա պետք է լինի անվճար, որովհետեւ աստվածատու շնորք է եւ չպիտի վերածել բիզնեսի։ Ինչպիսի մոտեցմամբ եք դուք ընկալում այս ամենը։ Սկզբնական շրջանում ես միշտ իմ եթերներում էլ անկեղծ եմ եղել, նախ բավականին իմ մոտ թանկ է, բավականին թանկ է, այնպիսի մի արժեք կեթրված, որ հասանելի չլինի ոչ բոլորին, ու երբ որ իրենք իմանում են, սկսում են ամբակորգոր խոսել, չես գետինը մտնում, այդ աստու տված շնորհքա, ու հենց որ գումարով է, արդեն իրանք նեղվում են, հիշում են, որ այդ աստու տված է, բայց երբ որ իրանք ձեռք չի տալիս, արդեն պետք է ինձ բնով են, ասում են, այդ սադանից է, բայց երբ որ իրենց շահերից է, այդ աստուց է, այդ ոչ թե բիզնես է, հենց աստվածաշունչը իր Սուրբ գրքում գրված է, Քրիստոսը ասաց, որ յուրաքանչյուր աշխատանք պետք է անպայման վճարվի, ասենք։ Բա ամբողջ օրը չարճարվում եմ, իմ էներգիան վադնում եմ, ես երբեք մարդկանց չեմ պրոպագանդում, որ կան իմ մոտ, երբեք չեմ ստիպում ու պարտադրում, ու շատ լավ հարց տվեցիք, չէ՞, մեկ-մեկ ասում են, բա ասում եք պայծառատեսություն հանում բարության, բայց ձեր բարությունը որտեղ մնաց, իրանք չեն ուզում հասկանան, որ յուրաքանչյուր գործ, երբ վարվում է, դրա դիմաց մարդը պետք է անպայման վճարվի, ախր այդ ոչ հաց է, որ ասեմ, թե սոված եք մնացել, եկեք տարեք այդ հացը, մեղքեն մարդիկ սոված են, ոչ հակնելու շոր է, որ ասես, թե չունեն, հա, մի պարտադիր չի, Անի մոտ չեմ գնա, մի Սիրուշի մոտ կգնամ, օրինակ եմ բերում, ով մատչելի է ինձ, կամ առհասարակ չեմ գնա, եթե չունեմ գումար, չեմ գնում, չեմ էլ ամբակորկոր զանգում, իրանք շատ նեղանում են, ջղայնանում, ներվայնանում, ամեն ինչ լինում է, մունատ են գալիս, հետո իրանց թվում է, եթե իրանք առավոտյան 7-ին արթնանում են քնից, ուրեմն Անին պարտադիր պետք է արթնանա, իա, ինքը գործ է անում, ու այդ ժամին իրանք կարող են զանգեն ու ասես չղայնանան, դես ոնց քնած եք դուք այդ ժամին, ամեն ինչ անում են, ամեն ինչ։ Բայց եւ այնպես եկեք հիշեցրեք ձեր հեռախոսահամարը, որովհետեւ այն մարդիկ, ովքեր կցանկանան կապվել ձեզ հետ եւ գալ ձեզ մոտ, թող իմանան հեռախոսահամարը, որպեսզի զանգը առեն ձեզ։ 077 49 48 28 Եղավ։ Անի, խոսենք նաև հորոսկոպների ազդեցությունից։ Կան շատ մարդիկ, ովքեր ամեն օր կամ շաբաթ հետևում են հորոսկոպներին, եւ շատերը նույնիսկ առաջնորդվում են դրանց խորհուրդներով։ Դուք ինքներդ ուսումնասիրում եք հորոսկոպները։ Ուսումնասիրում եմ, լինում է տարվա մեջ մի անգամ, հա, նոր տարվան, երբ ասում եմ տարվա հորոսկոպը, բայց այդ իրականում իմը չի, այդ աստղաբաններինն է, ու ես այդ գիտություն է, ու ես դա շատ լուրջ ու լավ եմ վերաբերվում, ես ինքս էլ հաճախ ուրիշների գրազները կարդում եմ, հետևում եմ, խիչ է, որ ես էլ եմ ուզում իմանամ ինձ ինչա սպասվում։ Իսկ կարող ենք նշել այս տարվա ամենահաջողակ նշաններին
հորոսկոպին։ Այս տարվա ամենահաջող ես այս տարի բոլորին եմ միջայլոց ասել, որ լավ է լինելու։ Ինձ չի թվում, որ սենց մեկին կարելի է առանձնացնել ու ասել իր մոտ վատ է սպասվում, որովհետև չեմ էլ ուզում, որ այդ բացասական էներգետիկ դաշտը մարդկանց վրա ազդի, բայց մեծամասամբ ջրհոսները, կույսերը, աերուծները շատ մեծ վերելքներ են ապրելու, այդ թվում նաև խեցգետինները։ Նաև իմ շրջապատում ջրհոս, կույս, աերուծով կա։ Խեցգետին եմ ասել։ Խեցգետին ես եմ։ Խեցգետին ես եմ։ Նայեք, ATV-ն դիտում են ոչ միայն Երևանում, այլ Երևանի սահմաններից դուրս էլ, այսինքն ամբողջ Հայաստանի Հանրապետությունում մեկ մեզ դիտում են։ Ու շատ հետաքրքիր է, ձեզ ավելի շատ, եթե տենց վիճակագրական ինչ-որ տվյալներ դուք ունեք, հետևում եք այդ ամենին, որտեղից են ավելի շատ գալիս ձեզ դիմում, կլինի Գյումրին, չգիտեմ, Երևանն է, որտեղից են ավելի շատ գալիս։ Ամենաշատ ուրեմն գալիս են իմ մոտ Գյումրից ու Երևանից, համարյա հավասար են գալիս, ինչի շեշտեցի, որ իմ մոտ բավականին թանկ է, որտեղ երբ որ մարդիկ խոսում են, ասում են, վայ ֆինանսականը մեր վատ է, բայց երբ որ գալիս են պայծառատեսների մոտ, էքստրասենսների մոտ, իրանք մոռանում են, որ իրանք մի քիչ առաջ ասել էին գումար չունենք, հա, ես ոչ թե մարդկանց գումարն եմ հաշվում, այլ չէ կան դեպքեր, երբ որ նստում խոսում են, ասում են, վայ շատ վատ ենք, վատ ենք, վատ ենք, այդ վատը էլի եմ կրկնում, պարտադիր չի, որ պետք գակ այդ հացը պարտադիր բնույթակրում։ Շատ մեծ քանակի մարտիկ ունեմ, ովքեր իմ հետ կապվում են Ամերիկայի Միացյալ Նահանգներից, նույնիսկ հենց իրանք հանուն ինձ, որ կան ես նայեմ, գալիս են Ամերիկայից, Բելգիայից, շատ-շատ ունեմ։ Այս շատ հետաքրքիր է, Երևան Գյումրին դա առանձնացրեցիք, այլ եթե իհարկե հարցրել եք կամ ինչ-որ պատասխան ունեք այդ ամենին, ինչու հենց Երևան Գյումրի, ինչ են հենց այդ մայրաքաղաքից եւ հայրաքաղաքից ավելի շատ գալիս ձեր մոտ, որովհետեւ մնացած վայրերից ոչ էլ։ Մնացած վայրերից էլ են գալիս, բայց մեծամասամբ Երևանից, թեգուս Սիսիանցի անձնավորություն ապրում է Երևանում, Շամշադինից են ապրում Երևանում, իրանք գալիս են Երևանում, թե մենք լավ գիտենք բոլորս, որ բոլոր տեղերից, բոլոր մարզերից մարդիկ մեծ քանակությամբ ապրում են այստեղ, չէ՞, որտեղ մայրաքաղաքի աշխատանք գտնելը մի քիչ հեշտ է, դրա համար ոչ թե առանձնացնում եմ հենց բնիկ երևանցիներին, այլ երևանցիները, իսկ գյումրեցիները այսպիսի մի հատ բան ունեն, որ անին մեջ գյումրեցին է, անին մենա, որ զանգում են, ասենք հեռախոսյա զանգերին շատ հազվադեպ եմ ես պատասխանում։ Իսկ ձեղ չեր անում գյումրեցիներին, տարբերություն չեք դրել։ Ոչ մեկին ձեղ չեմ անում, ու երբ որ իրենք զանգում են, հեռախոսավարուհին ուրիշ մարդ է, ինքը պատասխանում է, ասում են, հլելեսի, դու գիտես, որ ինքը մեջ գյումրեցին է, ու դու գիտես, որ մենք իրա պապայի մոտիկներն ենք, ու ասենք, ասում են, իրա պապայի անունը Սամվել է, բայց իրականում պապայի անունը Ռազմիկա է եղել, իրանք ինչ ուզում հորինում են, ու ասում են, այդ մեր անին է, ու այն մեկն էլ զանգել է, ես եմ վերցրել, ասում է, անի ջան, այդ երևանցիները չեն ուզում, որ մենք քո մոտ կանք, գիտես, բայց իրականում հեռախոսազանգին մամաս է պատասխանում ու մամաս էլ է գյումրեցի, իրանք չգիտեսքի վերագրել են երևանցի է ու չի ուզում այդ գյոզալ գյումրեցիները կան, չէ, ոչ մեկին էլ սեղ չես չեմ անում, հավասար եմ նայում բոլորին։ Անի, երազներ, ինչ խորհուրդ ունեն երազները և առասարակ ինչպես տարանջատել, որն է սարսափ երազ, որը մոգական և գուցե ինչ-որ բան նախազգուշացնում էր այդ երազը մեզ։ Այդ յուրաքանչյուր մարդ, ցավը տանեմ, ինքը պետք է հասկանա, եթե տես մարդիկ հաջող ասում են, չէ, երազից մահացած մարդ եմ տեսել, ինչ կան չեմ սխալվում, ձեր անցած հաղորդմանն եմ ասել, մարդ մահացավ ու նշանակում է այդ տվյալ մարդը շատ երկար է ապրելու, իրականում լինում է տենց բան, բայց երբ ես եմ տեսնում, որ մարդ է մահանում, ուրեմն մահանում է, չի երկար ապրում, յուրաքանչյուր մարդ ինքը պետք է հասկանա ու ընկալի, թե իր երազը ինչ է նշանակում, կարող է իմ համար ձունը շատ պարզ ու մաքուր է, մյուսի համար ինքը վադա, ես չեմ կարող կոնկրետ ասել, այս բանին պետք է սենց համատարած բոլորս հավատանք, որովհետև տարբեր է լինում։ Կան ուսումնասիրություններ, որոնք վկայում են, որ մարդիկ երազները տեսնում են անգույն, իսկ այն գույները, որ մենք պատկերացնում ենք, տեսնում ենք մեր երազներում, դա զուտ մեր երևակայական աշխարհն է։ Այս անոմալ գույներից ինչ-որ եզրահանգումներ կարելի է անել երազների։ Ես չեմ հավատում, որովհետև ես միշտ վառ երազներ եմ տեսնում ու չեմ էլ կարող հավատալ, թե ոնց ինչ են անգույն տեսնում, հետո մեր ֆանտազիան է, հա։ Ես չեմ հավատում, չէ, չեմ հավատում։ Դուք վստահ եք, որ ուշ երազները լիարժեք գունավոր են։ Ոնց տեսնում ու մենք դենց էլ կապ։ Անի, դուք չեք ընդունում Վանգայի կերպարը։ Այո։
Ինչու՞, ըստ ձեզ նրա մտքերը հորինված են, թե կերպարն է հորինված։ Չէ, ոչ թե ասում եմ ինքը լավ նայող չէր, բայց առատես կամ եթե քուշակ են անվանում, չգիտեմ, քուշակ չէր, չէ, բավականին մարդը մեծ ճանաչում ունեցող մարդ էր ու բավականին մարդկանց օգնել է, ոչ թե չեմ հավանում, այլ չեմ ընդունում նրան զուտ նրա համար, որ ինքը եկեղեցի է կառուցել ու այդ եկեղեցում իր նկարներն է փակցրել։ Աստված միակն է, հասկանում ես, իսկ Քրիստոսը հենց Աստծո որդին է, որ մենք իրավունք չունենք նրա փոխարեն, հա, մեր նկարը տնենք ու ասենք մեզ պետք է երկրպակեն, որտեվ մեր փառքը շատ է։ Զուտ դրա համար չեմ սիրում ու չեմ ընդունում։ Նաև եկեք հասկանանք, թե որ խնդիրներով են առասերակ ամենից շատ դիմում ձեզ, եւ այդ խնդիրները մշտապես գտնում են իրենց լուծումը։ Եվ իհարկե առաջարկում եմ նույնիսկ նշել, որ խնդիրներով չգան, չդիմեն ձեզ, հերոստատողների մի շատերը դիտում են ու համոզված են, որ ձեզ տանջում են եւ զանգում են այնպիսի հարցերով եւ այնպիսի խնդիրներով են դիմում, որ արդեն են, որ կոպիտ ասած հոգնեցիկ բացատրելով ասելով, որ ոչ, մի դիմեք նմանատիպ հարցերով։ Այո, ապրես դու, կես խոսքից ինձ հասկանում ես։ Գողություն, սպանություն, կորած իրեր, կերևարված զինվորներ, անհետ կորածներ, կամ այսպես հորինվածքներ կա, չէ՞, որ իրանք հորինում են, որ չգիտես խի իրանց տան տակը ոսկիներ կա ու պետք է էքստրասենսը կամ գուշակը գնա տեղը ցույց տա, գտնի փորի։ Ես ուղակի խնդրում եմ մեր հերոստատիտողին, ովքեր ինձ լսում են, նայում են, նորից կրկնում եմ, գողություն, սպանություն, կորած դեպքեր, մահացած մարդկանց նկարներ մի բերեք ու այդ իրականում հաճելի չի, հա, այսպես կրկնում եմ անընդհատ, բայց բերում են նկարը ու ասում, հենց տեսնում են, հասկանում եմ, ասում են, լավ էլի անջան, դե մի երկու բան ասա, ախր մարդը եթե մահացած է, մահացածից ի՞նչ եք ուզում, մահացածի բախտը պետք է բացես, մահացածի ապագան պետք է գուշակես, ինքը այնտեղ հանգիստ է, թե հանգիստ չէ, որ մեռնեմ հետ կամ կասեմ, հանգիստ են, թե հանգիստ չեն, ի՞նչ եք ձեր մահացածին տենց անհանգստացնում, այդ հարցը, որ իրականում ինձ տանջում է ու գերեվարված զինվորների հարցն է շատ տանջում, նեղվում են, թե բան անամոթի մեկն եմ ես, որ զինվորներին չեմ օգնում, չեմ նայում, չեմ ասում, եթե զինվորի թիակը բերվե թաղվել է ու մայրը պնդում է, որ այդ իր տղան չի ու ես պետք է ասեմ, որ գիտես ինչ, հա, քու տղան կա, ես նախ չեմ կարող սուտ խոսել, ասել կա։ Երկրորդը, եթե թաղել ես, էլ ի՞նչ ես ուզում։ Նախ ես այն մարդկանցից մեկն եմ, որ ես կանոր չեմ բացահայտել, երբեք ոչ մի հերոստատեսությունով, ոչ մի կայքերով չեմ ասել, պատերազմի ժամանակ իմ մեքենաներից մեկը վաճառել եմ ու ամբողջ այդ գումարը, բավականին մեծ թվով գումար էր, տրամադրել եմ զինվորներին, ինչի եմ վատ մարդ, որ չեմ բարձրաձայնում, բայց ես ո՞նց ասեմ, երբ որ այդ իմը չի, հա, այդ կառավարության խնդիրն է, կամ դուք հորինում եք, որ ձեր երեխաները քերի են, կան ես էլ այդ սուտ հույս տամցես, հա, ու ասեմ, հա, կան, ես չեմ տեսնում նման բան ու ես նորից եմ խնդրում այդ անհետ կորած զինվորների ծնողներին, ես պարզապես խոնարհվում եմ իրենց առջև, բայց խնդրում եմ նման հարցերով ինձ մի թիմեք ժողովուրդ, գտել եք, թաղել եք կամ բաներ, թիմեք կառավարության այդ իմը չի։ Լավ, շարունակենք եւ մի փոքր sense հետ գնանք ու ընդհանուր ձեր գործունեության մեջ։ Ես հասկացա, որ դուք ստիպված եք եղել նաեւ ինչ որտեղ ձեր ծառայությունը ավելի թանկ դարձնել, ու մաչելի չլինի, որովհետեւ այս կամ այն անկապ կամ անտեղին հարցերը, որ ձեզ չդիմեն, եւ ինձ գիտեք ինչն է հետաքրքիր, արդյոք եղել է մի դեպք ամբողջ ձեր գործունեության ընթացքում այս պատմության մեջ, որ պատմությունն այնքան հուզիչ է եղել կամ մարդիկ այնքան անալյանելի վիճակում է եղել, որ դուք այդ մի դեպքն է եղել միգուցե, որ առանց գումար լուծել եք այդ մարդկանց խնդիրը։ Չէ, սա չեմ ասում նրա համար, որ մարդիկ ազանգեն, ասեն, այ գիտես, այտենց խնդիրը մենք ունենք, մեզ էլ անվճարը։ Չէ, անվճար շատ-շատ մարդկանց է լինում, շատ-շատ ես եմ ընդրում, երբ որ գալիս են ու իրականում տեսնում եմ ծեր ասածի նման, որ մարդը իրականում ծայրահեղ վիճակի է ու ելք չունի, բնականաբար թե ֆինանսապես եմ օգնում, թե իմ այդ ուժերի ներքո եմ օգնում, իհարկե լինում է, ոնց կարա չլինի, ես նույնպես մարդ եմ ու բազմաթիվ ընտանիքների հովանավոր եմ, բայց ասել ձեզ, այդ չի նշանակում, որ պետք է եթերից հետո զանգեն ու ասեն, անիջան, մենք էլ ունենք այդ կարիքը, ես նորից եմ կրկնում, այն մարդիկ, ասենք, դիմում են ու ասում են, մեր շնիգը կորել է, մի հատ կգտնես ու ասում ա, գիտես ինչ, ես պարտավոր չեմ դրա համար քեզ վճարեմ, նախ ես շուն գտնող չեմ, սկսենք դրանից։ Երկրորդը, իրականում նենց բաներ են անում, որ ձեր ասածի նման ես պարտավոր էի ու ստիպված էի այնպիսի մի քին տնեի, որ մատչելի չլիներ բոլորին, այդ որ այսօր այդ քիննա, հենց դրա նախ սկզբից եղել է անվճար, երբ որ սկսել եմ նայել, չի եղել վճարովի, իրանք բերել հասցրել են այս եզրակետին, որ այսպիսի մի հատ թիվ է եղել, որ հիմի հասանելի չի բոլորին։
Հանին, նշեցիք այն հարցերը, որոնցով չպետք է դիմել, բայց այնուանդերձ չնշեցիք այն խնդիրները, որոնցով իսկապես շատ հաճախ են դիմում ու դրանք մշտապես գտնում են իրենց լուծումները, թե լինում են դեպքեր, որ դուք ինքներդ էլ սխալվում եք։ Դեռ չեմ սխալվել, երբեք չեմ սխալվել, իսկ եթե գիտեմ, որ ես ի վիճակի չեմ, իմ ուժերը ի վիճակի չէ, բնականաբար մարդուն չեմ ընդունում, գումարը վերադարձնում եմ հետ, որբիսի ոչ մեկ հանկարծ իմ հետևից չասի, իմ գումարը կերավ ու ինձ չոքնեց, այտենց բան չեմ անում, հենց զգում եմ, որ ես չեմ կարող, դիմում են շատ պսակվելու համար, դիմում են անեծքներից ազատվելու ֆինանսական հաջողությունների համար, աշխատանքի կորսնական Անի, գիտեք, նախ կխնդրեմ եւս մեկ անգամ նշեք հեռախոսը համարը կամ նաեւ age-ը ձեր նշեք, որ եթե նույնիսկ չեն կարողանում զանգահարել, age-ով, որ հանգիստ կարող են ձեզ գտնել։ 077 49 48 28, իսկ age-ը Facebook-յան պայծառատես Անի Գրիգորյան հանուն բարության։ Շատ լավ, մեկ էլ եւս մի հարց ու համոզված եմ, այդ հարցով են ձեզ շատ դիմել։ Արդյոք հնարավոր է ձեզ կանչել, այլ ոչ թե գալ ձեր մոտ։ Հա, հենց դրանից էլ շատ եմ չղայնանում, որ զանգում ասում են կկակ սմերտուն, ոնց որ միջև հիստերիայի մեջ եմ ընկնում, թե ինձ ոնց եք պատկերացնում։ Հա, չկա տենց բան, իմ մոտ են գալիս, ես ոչ միտեղ չեմ գնում, ոչ միտեղ։ Ես ինձ մի քիչ շատ եմ սիրում։ Շատ լավ։ Դե բոլոր մանրամասների համար արդեն Անին նշեց եւ հեռախոսը համարը եւ Edge-ը, այնպես որ ցանկացած այն խնդիրը, որով զբաղվում է Անին, կարող եք դիմել բոլոր մանրամասները, արդեն կլսեք նրանից։ Անի, հետաքրքիր է թե ինչ գործիքներ եք օգտագործում գուշակությունների ժամանակ, թե դա անհատական է եւ կապված է տվյալ անձի գուցե ճակատագրից, գուցե այն խնդրից, որով եւ եկել է ձեզ մոտ։ Ոչ մի գործիքներ չեմ օգտագործում։ Պարզապես նայում եք դեմքին եւ ասում եմ, կարող է եթերներով, այսպես սիրուն շարերեն, բուրգերեն, հա, այդ զուտ սիմվոլիկ։ Հա, եթերային է, բայց իրականում այսպես նայում եմ մարդու դեմքին ու ասում։ Շնորհակալ ենք Անի, իսկապես շնորհակալ ենք, որ եւս մեկ անգամ մեր տաղավարում եք եւ մենք մշտապես պատրաստ ենք ձեզ հյուրընկալել մեր տաղավարում, ինչպես նշեցի զրույցի սկզբում, դուք արդեն բավականին հարազատ եք դարձել եւ մեր հյուրը չեք արդեն, կարելի ասել մեր ընկերն եք դարձել մեր հաղորդման։ Ձեզ եւս շնորհակալ ենք, որ այս անոմալ աշխարհը նաեւ բացահայտելի եք դարձնում եւ մեզ համար եւ հեռուստադիտողի համար ինչ որ չափով։ Շնորհակալ ենք ձեզ, որ այստեղ եք։ Ձեզ մենք էլ հաջողություն։ Այս պահին դիտենք գովազդ, այնուհետև ամփոփենք մեր եթերը։